Առհասարակ մեր պետական ապարատի շատ ու շատ աշխատողներ դեռևս խորհրդային շկոլա անցած մարդիկ են, այդ կոմունիստական ոգով դաստիարակված, վերևից հրաման պետք է անպայման առանց քննարկման կատարել եւ այլ եւ այլ։ Բաղանիսի գյուղապետ Նարեկ Սահակյանը այս խոսքերը Սիվիլնեթին ասում էր 2 տարի առաջ, 2014-ի հունվարին։ Սիվիլնեթի այդ տեսանյունից հետո 2 տարվա ընթացքում երիտասարդ գյուղապետն իր նոր մոտեցումների շնորհիվ բազմաթիվ ծրագրեր է բերել գյուղ։ Բաղանիսի մասին առաջի ծավալուն ռեպորտաժը հենց նկարվել է Սիվիլնեթի կողմից 2013 թվականի հունվարին, ու դա հենց առաջի քայլն էր, որ գյուղը սահմաններից դուրս ճանաչում ձեռք բերեց։ Արձագանքը չուշացավ Ամերիկայից, մեր Հարություն Կարմիրյանն էր, որ իր օգնությունն առաջարկեց Բաղանիսին և դրա շնորհիվ ձեռք բերվեց և գյուղտեխնիկա, և ժամանակակից կանգառներ ունեցան գյուղում, և աղբանության ուղված քայլերը, ժամանակակից 15 աղբարկղները տեղադրվեց գյուղում, և պատմության դասարանը կահավորվեց իր անվանը համահունչ։ Բաղանիսի 17 միլիոն դրամանոց տարեկան բյուջեն հազիվ բավարարում է սակավաթիվ աշխատակազմի աշխատավարձերին։ Սահակյանը ակտիվ օգտագործում է Facebook-ի հնարավորությունները գյուղի տարբեր խնդիրներին լուծում տալու համար։ Նման ծրագրերից մեկը գյուղում խաղահրապարակի կառուցումն էր, որի բացումը տեղի ունեցավ անցյալ տարվա ապրիլին։ Այդ ծրագրերից եմ ուզում նաև փաստեմ Focus on Children-ի նոր կազմակերպությունը, Անահիտ Քալանթարյանը մեր Facebook-ով եմ ծանոթացել, էլի Լոս Անջելեսից, և Կարինե Աբուլյանը։ Իրենց առաջ անգամ ես տեսել եմ խաղահրապարակի բացման օրը։ Սոցցանցի միջոցով Դանիայից Անահիտ Կարապետյանն էլ օգնել է գյուղի մանկապարտեզի վերանորոգմանը։ Գումար է ուղարկել գյուղի սահմանապահ տղաների համար տարբեր պարագաներ գնելու և դիրքեր տանելու համար։ Երկչուհի Քրիստինե Պեպելյանը գումար է հատկացրել գյուղի փողոցային լուսավորության համար։ Գյուղում իրականացվում են նաև այլ ծրագրեր։ Նոր բուժկետ է կառուցվում, հիմնվել է ջերմոցային տնտեսություն, ծրագրվում է հատապտղի և մրգի ընդունման արտադրամաս, ինչպես նաև սնկի արտադրություն հիմնել։ Այսօր այդ հարթակը ճիշտ օգտագործելով կարող ես օգտագործել իշխ ծառայացնել քո համայնքին։ Տվյալ պարագայում իմ անձնական Facebook-յան էջը Բաղանիսի պաշտոնական էջն է, սպայն ծառայում։ Կարծում եմ այսօր պետական պաշտոնյան, դա լինի ներքին օղակը թե պարտադիր, պետք է իր Facebook-յան էջը կարողանա օգտագործել, որովհետև բոլորն են օգտվում դրանից։ Եվ այդ ամեն ինչը նաև թափանցիկ աշխատելու միջոց է ծառայում ինձ համար։ Facebook-յան էջն օգտագործել թափանցիկ աշխատելու միջոց է, որ ցանկացած աշխատանք այդ լուսաբանվում է նաև բյուջեի չափը, ֆինանսական ծախսերը, որտեղ ինչ գումար է ծախսվել։ Սահակյանը զավեշտալի մի դեպք է պատմում առանց անուն նշելու։ Գյուղապետերից մեկին խնդրել է ինչ-որ զեկույց ուղարկել էլեկտրոնային փոստով։ Գյուղապետը զարմացել է. «Ոնց կարող եմ ուղարկել, 60 էջ է»։ Facebook-ի միջոցով Բաղանիս հասած մյուս ծրագիրը մեղվապահության ծրագիր է, մոտ 31,000 դոլար բյուջեյով, որն իրականացնում է Սաման հասարակական կազմակերպությունը։ Գյուղի բնակիչներից շատերը մասնակցում են տարբեր աշխատանքների իրականացմանը և գործնականում բոլորը տեղյակ են իրականացվող ծրագրերի մասին։ Գյուղում չկա դենց ընտանիք երևի, որ ընտանիքից որևէ մեկը Facebook-ում գրանցված չլինի։ Եվ այդ Facebook-ի գրանցված օգտատերը իմ ընկերների խմբում միանշանակ կան, ու այդպես ասենք, որևէ ծրագիր, եթե իրանք չեն էլ իմանում, իրականության մեջ Facebook միջոցով մտնում է իրենց տուն, և բնականաբար բոլորը տեղեկանում են։ Բաղանիսում բազմաթիվ ծրագրերի կողքին իրականացվում են նաև խոշոր ենթակառուցվածքային ծրագրեր։ 263 միլիոն դրամ արժողությամբ խմելու ջրի շուրջօրյա մատակարարման ծրագիրը, որը ֆինանսավորում է գյուղատնտեսության զարգացման միջազգային հիմնադրամը, և ոռոգման ցանցի զարգացման ծրագիրը 40 միլիոն դրամ բյուջեյով, որը ֆինանսավորում է Հայաստան համահայկական հիմնադրամը։